եմ, փոխվելու եմ, դու շատ լավ գիտես։ Մի խոսել է, խնդրում եմ, ես սարսափում եմ։ Լավ որ դու ես սարսափում, բայց ես ինչ ասեմ, հասկանում ես, որ ես այլ ժամանակ չունեմ, ես ուզում եմ վայելել իմ մնացած կյանքը։ Դու ասում ես, որ ես այդ մարդը չեմ։ Հա, ես այդ մարդը չէի, բայց հիմա ես այդ մարդն եմ, վերջ։ Ինձ ընդամենը մի քանի ամիս է մնացել, մի քանի ամիս էլ չեմ լինի։ Լավ, մերի ամոթ է, իսկ գնամ արդեն ուշո։ Վայ, չէ, ամոթ չի, հանգիստ նստի, մերոք տանը չեն։ Բա ուր են։ Այսօր մորաքրոջը 60 ամյակն է, գնացել են գյուղ։ Սուրճ կխմես։ Սուրճ չէ, բայց թեյ չէ երաժարվում։ Ես հիմա կգամ։ Մերի, նստի։ Մերի, ինչի՞ սա, որ երբ որ ցուցաբում ես, աչքերը տխուր են։ Մարդու հոգին պիտի ուրախ լինի, որ աչքերը ցուցաբում են։ Իսկ ինչն է պատճառը։ Արի, ես այդ հարցին չպատասխանեմ, հա՞։ Ես ուզում եմ պարեմ, կպարես իմ հետ։ Չէ, ես լավ չեմ պարում։ Մերի, գիտես քո մեջ ինչն է ինձ դուր գալի։ Քո խելթություն ինձ խելագարությանը հասցնում։ Բայց ես սիրում եմ քո նման ազատ աղջիկ, գիտես։ Ազատ։ Ես ծնունդը շուտ ա վերջացել, հա՞։ Երևի։ Ես ժամը նստած ենք, մի բար չես խոսում։ Չեմ կարողանում չմտածել Մերիի մասին։ Որ մտածում եմ հետո ինչ է լինելու, խելագարվում եմ։ Արտակն էլ է տանջվում։ Արտակը։ Արի Արտակի մասին չխոսենք։ Այդ տղեն իսկապես տանջվում է։ Տեսնում եմ ոնց ա տանջվում։ Ինչ լսել ա Մերին, հիվանդ ա, ոչ զանգում ա, ոչ էլ օգնում ա։ Հա, Մերին էլ իրան չի կորցնում։ Հենց մի ասա, Մերին շատ ա տանջվում, կարճել ա կյանքից։ Գիտես ինչի նման ա, աշնան արևի, որ փորձում ա տաքացնել, բայց սառն ա։ Փիլիսոփայում ես, բայց Արտակի վիճակը ծանր ա։ Չգիտեմ ինչ ասեմ։ Գիտես, Արսենը զանգեց Մերին, այլի հետ դուրս եկավ։ Ուզում եմ գնամ Արտակին տեսնեմ, կգաս իրար հետ գնանք։ Արժե որ։ Հա, գնանք, նստենք մի հատ լուրջ, հետը խոսենք։ Արտակ արդեն հասուն տղայ ա, ժամանակն ա, որ ինքը որոշում ներկայացնի։ Այ, երբ որ
Մերին էլ չի լինի, տեսնենք ինչ պատասխան կտա իրա խղճին։ Դե Արտակն էլ է խառնվել իրար, չգիտի ինչ անի։ Ծանրը ընդունել այն փաստը, որ Մերին հիվանդ է։ Պետք է օգնեն, չէ՞, երկուսին էլ։ Դու ստեղ ինչ ես անում, Արսեն։ Հրավիրել են, եկել եմ։ Ո՞վ է հրավիրել։ Ես։ Լսեցիր։ Մերին հրավիրել է, ես էլ եկել եմ, ինչա դեմ ես։ Հա, դեմ եմ։ Դու եկել ես իմ ընկերու հուտուն, Արսեն, մի մոռացի։ Ու ես այդ մասին չգիտեմ։ Մերին քո ընկերուին չի։ Արսեն, դու չգիտես, որ Մերին իմ ընկերուին է, ի՞նչ ես խոսում։ Արտակ, Մերին քո ընկերուհին էր։ Դու խնդրում եմ քեզ, հիմա մի ստիպի, որ ես քեզ ասեմ, այն ինչ որ մտածում եմ քո մասին։ Ուղղակի գնա, հա, գնա։ Մերին, ի՞նչ ես։ Լսում ես ինչ ասում։ Լավ է, տնից։ Գնա, հա, ասում։ Հա։ Կարաս ամենի փչացածի համար, հետը չկրվես։ Բարը չափավորի։ Հասկացի, Մերին այդ աղջիկը չի, որ քո ընկերուին լինի։ Ասում եմ, բարերը չափավորի։ Բայց ցավը տանեմ, մի շաբաթա, մի շաբաթա։ Ես իր հետ շփվում եմ։ Ու գիտես ինչ խավեր ես տալիս։ Արսեն, մտցրու ուղեղը, դա կապ չունի։ Արանքում ես կամ։ Դու ինձ պիտի ասեիր, պիտի տեղյակ պահեիր։ Դա ինչ անեի, զանգեի ասեի, Արտակ թույլ կտաս Մերի հետ քնեմ, թե չէ։ Չափերդ միաց այդ տաղա։ Լսի, կարաս մինչև վերջ ինձ լսես, նոր ասելիքդ ասես։ Ինչ պիտի ասես, դու մեկը չես հասկանում։ Չես հասկանում, որ Մերին իմ ընկերուհին է, ես իրա սիրում եմ։ Լավ ես անում, սիրում ես, բայց աղջիկա թույլ ա տվել։ Ես չլինեմ, մի ուրիշ է կլներ։ Նենց որ, ինձ մի մեղադրի։ Եստեղ մեղք չունեմ։ Ես ինձնից բացի ոչ մեկին չեմ մեղադրում։ Մետ ինչի որ։ Դու չես հասկանա։ Կհասկանամ, որ ասես։ Ես ի վիճակի եմ տարբերել նորմալ աղջիկը ու փչացածը։ Ուրեմն լսի, քեզ ինչ եմ ասում։ Ես քո վերջին հանդիպումն ա Մելիի հետ։ Ճիշտ է։ Դու ես չէ՞ տանելու։ Տենց մի խոս, Արսեն։ Ինչի՞։ Այդ քո խղճի բանը չի։ Այսինքն։ Այսինքն այն, որ ես քեզ թույլ չեմ տա Մերիի կյանքի վերջին օրերը պղտորես։ Հասկացա՞ր։ Դու գնա ստեղից։ Մերի, բաց դուռը։ Գնա, հա։ Մերի, բաց դուռը, Մերի։ Մերի, բաց դուռը, խնդրում եմ, բաց։ Հանգիստ թող ինձ, գնա։
Մերի, բաց դուրը, ես ոչ մի տեղ չեմ գնա, միչև քեզ չտեսնեմ, բաց դուրը, Մերի։ Արտակին ձեր մի ցավացրու, ուղղակի գնա։ Մերի, խնդրում եմ, Մերի, մի բառ, ընդամենը մի բառ, դուրը բաց։